este ser, Կրակուարյու ունես մող իր este ser, բայց հասում է հոգուդ մեջ արդուն ես վահել, երբ է կոտարներին ծնկիչ ես եկել, հավերժ թողող անջեն զանգերը քո վանքերում, արև թող միշողա քո երկնքում, քանի դարե քո սիրտն է միշտ խոցեն, բայց դու հառնել նորից ուշ ես առել, հայոց բարձանք Շուշի անմար Փարոսայի, մերբեր Քամլոց հերոս քաղաք Շուշի, ներից են միշտ քեզ ազատեցին, հարկ ու պատիվ հերոս նահատակներին, քսան խաղաղ գարուն օրդ բացվում է հպան, երդվում ենք այս ու հետ կապրես ազատ. 1992 թվական, Հայոց ազգի վահագնացի բազուկների և արյամիտ ուղեղների հայրենապահան ու ազատատենչ ոգու թռիչքը նմանվեց նոյ արձակած աղավնու ավետաբեր թռիչքին, երկու դեպքում էլ հրկության մեկ երկար հասնել մայր հողին, երկու դեպքում էլ մայր հողն Արարատյան երկիրն էր, երկու դեպքում էլ նպատակը նվիրական էր, ձգտումը անկասելի, երկու դեպքում էլ ճախրողներն ամենազնիվներն էին, ընտրյալներն ու նվիրյալները, բացվեց հրկության դուռը, բացվեց երբեք չփակվելու վճռով, ազատագրվեց պատմական Շուշին, ազատագրվեց վերջին անգամ։